Ձեր բոլոր հոգսերը նրա վրա գցեք, որովհետև նա ձեզ հոգ է տանում։ Առաջին Պետրոս գլուխ 5-7-րդ խոսք։ Սա Սուրբ գրքի սփոփիչ և հուսադրող խորհուրդ է, սակայն Աստծո ընտանիքում իր անդամակցության և Քրիստոսի դպրոցում ուսուցման յուրաքանչյուր հաջորդ տարում տիրոջ ժողովրդի բոլոր անդամները պարտավորվում են ավելի պարզորոշ հասկանալ, որ իրենք չպետք է խնդրեն տիրոջից, որ նա ղեկավարի իրենց գործերը համաձայն իրենց իմաստության։ Նրանք չպետք է պահանջեն, որպեսզի իրենց կամքը կատարվի երկնքում կամ երկրի վրա, այլ պետք է վստահել տիրոջը իրենց մեծ ու փոքր բեռները, գիտակցեն ու ընդունեն նրա կարեկցանքը և սերը, և պետք է իրենց սրտերը ուղորդեն նրա խոսքի հաստատումներին, ինչպես փոփից սպեղանու, որ նա կարող է և ուրախությամբ պատրաստ է այնպես անել, որպեսզի բոլոր իրենց փորձությունները իրենց օգուտ բերեն, եթե իհարկե նրանք հավատով ու վստահությամբ հենվում են նրա վրա։